Դպրոցը որտեղ է։ Դպրոցը այս երրորդ փողոցից աջ, մոտավորապես այստեղից 500 մետր, 700, 500-ից 700 մետր։ Ամեն օր մենք գնացել ենք դպրոց, ես սովորել եմ Երևանի 99 միջնակարգ դպրոցը, ավարտել եմ գերազանց։ Ես դպրոցում լավ եմ սովորել։ Շատ լավ։ Ավարտել եմ համալսարանը, պարոն վարչապետ։ Ես Որ ֆակուլտետ է։ Ես իրավաբանական ֆակուլտետ, ես լավ եմ սովորել, գերազանցի։ Այս տղայի մաման էլ իմ դպրոց, այստեղ է, դասատուներից է մեր։ Զգուշ։ Ես շատ լավ եմ սովորել դպրոցում։ Գերմանիա էլ եմ գնացել, դպրոցը եմ ավարտել, բայց ոչ գերազանց։ Այնտեղ արդեն որտեղ լեզուն լավ չգիտեի։ Մաթեմատիկայից էլ ինչ հարցում է, ես Դες ճանապարհներն էլ պետք է սարքենք, ասենք, չենք կարող։ Մեծ հարց է, որ գալիս էիք տեսա, պրոստը կամերաներով դեռ չեմ ասեմ։ Շատ ուժեղ, ինչ տրագեդիա է, պարոն վարչապետ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ առիթով ենք եկել։ Արթուր Աբրահամի անվան մարզադպրոցն ենք կառուցման ընթացքը։ Դրա համար ձեզ բոլորը սիրում եմ, որովհետև դուք սենց սիրում եք մարդկանց մեջ մտնել, մեր մոտ էլ լուրջ անկեղծ եմ ասում, 70 չեմ ասում 100%, բայց 70-80%-ը այստեղ ձեզ սիրում են, նամանավանդ որ այս դպրոցը կառուցում ենք, ժողովուրդը չեք պատկերացնում ձեզ ինչպես են Շնորհակալ եմ։ գնահատում։ Ես անկեղծ եմ ասում, գնահատում են մի ահավոր ձևի։ Շնորհակալ եմ։ Ես այդտեղ եմ ծնվել, մեծացել, ցույց եմ տալիս ձեզ հիմա մեր։ Այս ճանապարհը ուր է տանում, սա ավելի Մասիս Հա։ Շատ վատ բարեկարգման, շատ կարևոր է որ բարեկարգվի։ Կարվի, միանշանակ կարվի։ Հերթով, հերթով կանենք։